Նրան տապանում ժրնգալել եմ քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մարմնի անդամ քաղաքագետ Հայկ Սահակյանին։ Պարոն Սահակյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերին։ Երկորդ այցով Հայաստանում է գտնվում Ֆրանսիայի արտգործնախարարը, հանդիպել է Արարատ Միրզոյանին, այսօր նաև Նիկոլ Փաշինյանին, շեշտել է երկրի աջակցությունը հայ ժողովրդին երկկողմ հարաբերությունների ամրապնդմանը։ Ֆրանսիան կշարունակի մեր երկրին աջակցությունը ինչպես պաշտպանության ոլորտում, այնպես էլ տնտեսության ոլորտում, նաև 29 միլիոն եվրո կտրամադրեն Արցախից տեղահանվածների խնդիրները լուծելու համար։ Քաղաքական հայտարարություններ է հնչել, օրինակ մասնավորապես Սեժուրնեն ընդգծել է, որ Բաքուն մինչև COP29 ժամանակ ունի ապացուցելու, որ ինքը պատրաստական է խաղաղության գնալու, եւ այդ հարցը պետք է շատ արագ լուծվի։ Սրան համադրենք նաև մի քանի օր առաջ տեղի ունեցած Բլինքեն Փաշինյան հեռախոսազրույցը, որոշակի пассивությունից հետո արևմուտքը իդեմս Ֆրանսիայի եւ ԱՄՆ-ի կրկին ակտիվացել է։ Ձեր դիտարկումները թե ընդհանուր արտգործնախարարի այցի հետ կապված, թե հեռախոսազանգի խնդրը։ Դեմ ընդհանուր տենդենսը այն է, որ մինչև COP29-ը Հայաստանը իր պատրաստակամությունն է հայտնել, որ ինքը ամեն ինչի համաձայն է, ամեն ինչի զուտ նրա համար, որ ինչ-որ մի հատ ստորագրություն լինի, որտեղ Նիկոլի ստորագրության կողքը կլինի նաև Ադրբեջանի ստորագրությունը եւ վերևը կգրած լինի ինչ-որ խաղաղություն բար եւ երական չի ընդեղ ինչ կլինի։ Ադրբեջանը արդեն իր վերանայումներն է ասել է, որ դեղ այ հայրը սա չեն անում, այն չեմ սա պետք է վերանայի վիման, եւ բոլորն են պահանջել, որ Ալիևը դնում է, ադրբեջանական կողմը դնում է, այդ բոլորը, Բլինքենը, Մակրոնը, Գերմանիան, Ռուսաստանը, Թուրքիան, բան բոլորը ճստիպում են, որպեսզի Նիկոլայի հայկական կողմը բանանի հերթական անգամ նորից որպես կամակատար Ալիևի ընդունի եւ համաձայնի բոլոր պահանջներին, մի խոսքով հիմա ակտիվացել են, որովհետեւ նախ ամերիկյան կողմի համար շատ կարևոր է նախագահական ընտրություններից առաջ աշխարհում, հա, որով է ինչ-որ մի հատ խաղաղության, ինչ-որ բանի, ինչ-որ մի հատ թղթի կտոր էլի, որ այնտեղ տանը ներկայացնեն իրենց այդ նախընտրական արշավում, դա իրենց համար կարող է էական նշանակություն ունենալ, այնտեղ հայկական համայնքը ձայն կտա եւ այլն բան։ Ֆրանսական կողմը սկսել է ակտիվանալ, որովհետև հիշում եք, ես վերջերս արտահերտությունից հետո այնտեղ ներքաղաքական անհանգիստ վիճակ էր եւ չէին կարողանում վարչապետ ընտրել։ Ի վերջո Մակրոնը կարողացավ վարչապետ ընտրել եւ հիմա նորից էլի ոնց որ Ֆրանսիան սկսում է իր արտաքին ակտիվ դերակատարությունը, հեսա մենք կտեսնենք նաեւ ռուս-ուկրաինական պատերազմի շրջանակներում, աֆրիկյան բանը շրջանակներում եւ մեր տարածքի շրջանում, հա, էլի Ֆրանսիան կսկսի ակտիվանալ։ Բայց եկեք նայեք, թե շեշտադրումները, ինչ շեշտադրումներ արեց արտգործնախարարը, հա, եւ իմիջայլոց ասեմ, որ Ֆրանսիայի արտգործնախարարի այցելությունը Մակրոնի Հայաստան գալու այդ այցելության նախապատրաստական տրամադրության այդ համատեքստում պետք է նայել։ Այո, եկել է հստակեցնի, տեսնի արժե գալ, չարժե գալ, եթե գան, ինչի մասին պետք է խոսան եւ այլն, էլի։ Եվ շեշտադրումները շատ կարեւոր են, տեսեք։ Նախ, եթե հիշում եք, ֆրանսիական կողմը երաշխավորներ, որ մեզ 2.6 միլիարդ դոլար պետք է ինչ-որ ներդրումներ կատարվեին Հայաստանում, հիշում եք, դա հեսնուր քիչ առաջ դուք եք ասացիք, ինչ-որ 20 քանի միլիոն դոլար է դարձել, 29 միլիոն դոլար է դարձել, միլիոն եվրո, լավ, 29 միլիոն եվրոն եւ 2.5 միլիարդը, դրանք էական տարբեր նշանակություն են, հա, դա ասենց են, որ ասենց շփրտում են մեր արժե, որպեսզի ասեն դելա ձեն այդ կտրեք երիկ արդեն լացուկոսներ արդեն բոլորը հոգնածրել եք, էլի ձեր նվնվոցներով, մոտապես այդ բանի մեջ պետք է նայել։ Սա մեկ, երկրորդը գնացին այդ ռազմարդյունաբերական բանի այդ համագործակցության շրջանակներում, եւ որ ասեն այդքան խոսում էր, բան մենք որևէ էական բան չենք տեսնում, զարգացում չենք տեսնում, որովհետև ոչ նոր ցեզարներ եկավ, ոչ նոր համաձայնագիրներ եղան, ոչ մեր ռազմական բաները, այդ կազմակերպությունները, չէ, դրոնների կամ բաների, այտենց հարյուրավոր տասնյակ այտենց կազմակերպություններ կան, որևէ մեկը չտեսանք, որ ֆրանսական կողմի հետ որևէ ինչ-որ համաձայնագիր կնքվեր, նոր տեխնոլոգիաներ բերեին, համատեղ կամ չգիտեմ ինչեր անեին, բայց մենք տեսանք, օրինակ մի 5 հոգի կամ 6 հոգի, եթե չեմ սխալվում, սպա, հայ սպա, ովքեր պետք է վերա Ակադեմիայում այո պետք է գնային, եւ Ֆրանսիայում սորնդա հիանալի լուր է, դա աննախադեպ ձեռք բերում է,
թող այդ բառը շատ է սիրում Նիկոլը, ես էլ օգտագործեմ, բայց 5 սպան է դա ծիծաղելի է, դա շատ խնդալու է, էլի հասկան, մեկ, այ եթե լիներ 500 հոգի, 1000 սպա, դա էական նշանակություն կունենա, 5-ը սպա, դա խնդալու է ուղղակի, դա լուրջ չի, դա ձերք, դա ոնց ասեմ, դա վիրավորական անգամ, ունենալով նման մասշտաբի անվտանգության խնդիրներ, որ մենք ունենք, որտեղ Ադրբեջան երբ ուզենա այսպես անի, ինքը եկավ ինչ անելու, մեր բանակը պատրաստ չի, պետությունը պատրաստ չի, հանրությունը պատրաստ չի, ինչ ենք անելու, ու 5-ը սպա ենք տանում վերա պատրաստելու, շատ լավ, բայց վերապատրաստում ենք, դե լավա գոնե այդ 5-ը սպան ենք վերապատրաստում. Երկրորդը գնացել են բան վեդի եւ այնտեղ այն ջրամբար չէ, այնտեղ ինչ չէ, քանի տարի է սարկում են եւ չեն կարողանում այդ շինարարությունը ավարտին ավարտուն տեսքի հանգցնել, եւ դա ինչքան հասկանում եմ նաեւ արեմեցյան որոշակի ներդրումներ են, բան այդ մարդ, այո, մասնավորապես ֆրանսիական եւ մարդ եկիլա տեսնի, որ փող է տալիս հայերին, ինչ է անում մեր կառավարությունը, ոնց է օգտագործում, ինչպես են այդ սնվում, այո, այո, եւ եկե տեսել ես թվում այդ հետեւություններ անում, եւ դրա համար ըստ այդ մենք կտեսնենք, եթե դրանից հետո ներդրումները ֆրանսական մեծանան, ուրեմն ինձ բավարարել է այդ չափը, եթե չէ, ուրեմն չէ, եւ նաեւ շատ կարեւոր է, որ հենց ինչու ջրի հետ կապված այդ հարցը, որտեղ ֆրանսիան մեծագույն հետաքրքրություն է ներկայացնում մեր ջրային պաշարները եւ ջրային ռեսուրսների նկատմամբ, սա նույնպես հետաքրքիր է, որովհետև ամբողջ արաբական աշխարհում Ֆրանսիան հայտնի է որպես ջրի այդ ամենավորակյալ եւ թանկարժեք ջրի մատակարարը, եւ հայկական ջուրը նույնպես ինքը բարձրորակ է, եւ այստեղից նրանք կարտահանեն, բայց մենք հայկական կողմը օրինակ չի կարողանում արաբական աշխարհ տանել, հայկական ջուր չկա, եթե կա էլ դրա հազվադեպ sense հատուկենտ 1-2 օրինակ է, բայց ոչ, այսինքն Ֆրանսիան այստեղ հետաքրքրված է մեր ջրային բարձրորակ ջրային ռեսուրսները ինքը օգտագործելու, սա մեկ, երկրորդը եւ երկրորդն եմ ասում, այլևս չեմ հիշում որն է, Ֆրանսիան հետաքրքրված է միջուկային էներգիայի բանով, նախ ոչ թե հետաքրքրված է, դա իր էներգետիկ անկախության հիմքն է, այնտեղ լիքը այտենց ատոմականներ կան, եւ ինքը ֆրանսական կողմը ինչու էր Աֆրիկայում բանանում, չէ՞, քանի բոլոր երկրներ ներկայացված, այնտեղից բաներ ուրաներ արտահանում, եւ դա իր էներգետիկ անվտանգության կարևորագույն երաշխիքներից մեկն է։ Հիմա քանի որ դրանից զրկվել է արդեն ֆրանսիական եւ չինական կողմը, Աֆրիկայից խլեցին Ֆրանսիայի այդ գաղութները, Ֆրանսիան ուզում է Հայաստանում ներկայացված լինի, որպեսզի կարողանա միջին Ասիայից այդ ընդեղել ուրանի հանքեր կան, շատ հայտնի, այնտեղից այդ հանքերը ապահով կարողանա տանել անվերջ դեպի Ֆրանսիա, որպեսզի կախվածություն չունենա, կամ մի խոսքով, եւ դրա համար է եկել ինքը Հայաստան, ոչ թե եկել է մեզ փրկելու կամ չգիտեմ ինչ անելու եւ այլն, էլի հիմա այս համատեքստում մենք պետք է հասկանանք ինչպես կարող ենք մենք մաքսիմալ արդյունավետ այդ համագործակցությունը ի նպաստ մեզ օգտագործել, բայց տեսնում ենք այդ հայտարարություններից բանից այնպես լուրջ որևէ բան չկա, Ֆրանսիան խոսում է իր հետաքրքրությունների մասին եւ չի խոսում որևէ բան հայկական հետաքրքրությունների մասին, կամ այլ կերպ ասած հայկական կողմը չի կարողացել այնպիսի հետաքրքրություններ ձևավորել, որը հայ-ֆրանսական համատեղ լինի եւ ի օգուտ մեզ լինի եւ մեր լրջագույն հարցերը կարողանան լուծել, եւ հա մի բան էլ խոսում են նաեւ այդ վիզաների ազատականացման բան չի, ինչ որ ցես բաների մասին են խոսում, դեռևս 17 թվականին Հայաստանի Հանրապետությունը եւ Եվրոմիությունը ստորագրել են ՍԵՊԱ-ի համաձայնագիրը, որով պարտավորվել է հայաստանյան կողմը, դրանից առաջ դեռ 2013 թե 14 թվականին Սերժեն ժամանակ ստորագրած այդ համաձայնությունը ի կյանքի գործել, ի վերջո այդ վիզաների ազատականացման ռեժիմը Հայաստանը պարտավորվել է դա անել, բայց միչեւ հիմա չեն անում, եւ ես վերջերս էլի հիշում եմ Նիկոլեն Սազանդարները այդ տարբեր տեսակի փորձագետներ բան են անում, էլի վայ բան պատմական աննախադեպ ինչ որ ցես բան ա եղել, Հայաստանը եւ Եվրոպան որոշել են վիզաների ազատականացում անել, այն մտտեն չի էլի, հայկական կողմը պարտավորվել է, եվրոպական կողմը ասել է որ այո մենք ենք համաձայն, բայց հայկական կողմը ինչ որ բան չի անում, եւ այդտեղ սենց անընդհատ այդ հարցը անընդհատ բարձրացվում, իջացվում, սենց ինչ որ սենց տարբեր քննարկումներ լինում, եւ դա անընդհատ մեզ ներկայացնում որպես նոր ձեռբերում, նոր ձեռբերում, դա լուրջ չէ, եւ հայ եվրոպական եւ հայ մասնավորապես հայ ֆրանսիական հարաբերություններին մատների արանքով նայել է։ Պարոն Սահակյան, ասացիք, եւ Մակրոնը եւ Բլինքենը ճնշում են Հայաստանին, որպեսզի ինչ որ խաղաղության փաստաթուղթ ստորագրվի եւ իրենք դա ունենան որպես ձեռքբերում։ Ինչ է ստացվում ձեր ասացի, ստացվում է, որ Ալիևին աջակցում է եւ Արևմուտքը, եւ Ռուսաստանը, եւ Էրդողանը, եւ եթե այդպես է, բոլորը միայն Փաշինյանին են ճնշում, ինչպես է Փաշինյանը դիմադրել ոչ միայն հիմա, որ այդ
Ալիևի պատկերացրած բոլոր պահանջները չեն բավարարվել։ Ինչո՞ւ ասում, որ Ալիևն է, ներերություն, ով ասում, որ Նիկոլն է դիմադրել։ Նիկոլը չի դիմադրել, նա լուր։ Նիկոլը չի դիմադրել, ով է այդ դեպքում դիմադրել։ Այսինքն, ինչի վրա ենք հենվել, որպես պետություն, որ մինչև հիմա Բաքվի բոլոր պահանջները չենք բավարարել։ Մնացած պետությունների միջև եղած տարաձայնությունը, օրինակ հիմա շատ ակնհայտ երևում է Իրանը այդ 3 գումարած 3-ի շրջանակներում որոշակի հարցերի շուրջ համաձայն չէ, մասնավորապես այսպես կոչված, այդ որ ասում են Զանգեզուրի միջանց կամ միջանց չէ, հիմա դες տարբեր անուններ են տալիս։ Իրանն ասում է, եթե պիտի կիսեք Հայաստանը եւ Հայաստան չլինի, Զանգեզուրը ին բաժինն է։ Դրան համաձայն չեն Թուրքիան եւ Ռուսաստանը, հասկանում եք, եւ դրա շնորհիվ Հայաստանը դեռևս գոյություն ունի։ Դա այնպես չէ, որ Նիկոլ Փաշինյանը կամ ԿՊ-ն են տենց պայքարում կամ չեմ, չէ, Իրանը ասում է, եթե պիտի Հայաստան չլինի, Զանգեզուրը չէ վերցնում։ Հիմա դուք մեկ հարցին եք անդրադառնում, միջանցքի այսպես կոչված հարցին եք անդրադառնում, բայց հիմա եթե այդպես էր, Նիկոլ Փաշինյանը չէ արձագանքել Մինսկի խումբը համատեղ լուծարելու այդ Բաքվի առաջարկին։ Իհարկե, Հայաստանը դեմ չի, որ Մինսկի խումբը լինի։ Հիմա հետ չեն կանչի միջազգային դատարաններից այդ բայց դա Հայաստանը եւ Ադրբեջանը ով են, որ իրենք որոշեն, դա Հայաստանը եւ Ադրբեջանը չեն որոշել, այդ Մինսկի խումբը եվրոպական երկրները, Ամերիկան եւ Ֆրանսիան են, իրենք են որոշել, որ այդ Մինսկի խումբը պիտի գործի, եւ իրանք էլ երբ որ որոշեն, որ այն այլևս չի գործում, այդ օրվանից էլ չի գործի։ Բայց ինչու եք ասում, որ բոլորը ճնշում են Հայաստանին, որպեսզի բավարարի Ալիևի պահանջները։ Որտեղ Հայաստանը հանդես է գալիս, մի հատ ռուսերեն բարկա կներեք այդ բառը, բայց Ցերպիլայի բանով, այտենց ռուսական հայտնի բանկա։ Այսինքն մարդ, ում անընդհատ կարելի է ստիպել ինչ-որ բան, եւ նա այտենց տարապելով, բայց համակերպվի։ Մենք համակերպվող քաղաքականություն ենք տանում։ Մենք աշխատում ենք ոչ մեկի չզայրացնել, ոչ մեկի չվիրավորել, բոլորի շահերի արանքում է տեղավորվել։ Բան, եթե դու մի սուբյեկտ ես, որը պիտի տեղավորվի, դա արտաքին քաղաքականության վեկտորը, ուրեմն կստիպեն այնպես, որ դու տեղավորվես, որովհետև բոլորը ուզում են այստեղ շահեր ունենալ։ Սա էական եւ լուրջ դերակատարում ունեցող տարածաշրջան է, հայկական լեռնաշխարը, այս խաշմերուկը, որ Չինաստանից դեպի Եվրոպա գնացող եւ հարավից հյուսիս գնացող լրջագույն դերակատարում ունեցող խաշմերուկը, այստեղ լուրջ աշխարհակահաղական շահեր կան։ Եվ այդ ամեն մեկը փորձում է այնպես խաղալ, որ մաքսիմալ շահ ստանա։ Հայաստանն էլ փորձում է այնպես անել, որ բոլորին ոչ մեկի անկած չվնասի, իսկ եթե դու նման բան ես անում, ուրեմն ամեն մեկը պիտի մաքսիմալ կարողանա քեզ վնասել, մեկը դու սուս ես մնալու, դու տարապելու ես, հասկանում եք, մենք այդպիսի քաղաքականություն ենք տանում։ Ինչ քաղաքականություն պետք է տաներ այդ դեպքում Հայաստանը, այսինքն այն պնդումները, որ պետք է դիրքավորվել կոնկրետ մեկ կողմում, այդպես պետք է վարվեր, այսինքն մենք հիմա պետք է հստակ ընտրություն կատարած լինեինք օկու տարեմուտքի։ Նման բան անելու համար ռեսուրս է հարկավոր, շատ էական է ոչ թե ոչ միայն քաղաքականությունը հայտարարել, այլ այդ հայտարարությունը անելուց հետո ռեսուրս ունենալ այդ ուղղությունը տանելու համար։ Որպեսզի կարողանանք դա անել, մենք պետք է ունենանք համապատասխան տնտեսական ինֆրաստրուկտուրա, համապատասխան քաղաքական ինֆրաստրուկտուրա, դիվանագիտական, ռազմական ի վերջո, սոցիալական, տնտեսական հազարում։ Իմ մեր պետությունը այդ ոչ մեկ չունի։ Մենք անգամ, ոնց ասեմ, ճանապարհային անվտանգության նորմերը չեն կարողանում ապահովել։ Այնքան մարդ, ինչքան այդ ավտովթարներից է մահանում մեր ճանապարհներին, դա նորմալ չէ, դա Եվրոպայում դա բանը չկան, հասկանում եք, ամբողջ աշխարհում եւ այտենց կարող է, չգիտեմ, Աֆրիկայում, Մեքսիկայում, ինչ որ դա տարապել երկրներում կարող է դա բանը լինեն, մեկ էլ Հայաստանում, դա նորմալ չի։ Մենք Նիկոլը չի ասում, սկի դպրոց չեն կարող սարքենք։ Մենք ոնց ենք տենց աշխարհակահաղական շահերի բախումների մեջ անում։ Դե նշանակում է ճիշտ ենք անում, որ փորձում ենք մաքսիմալ չեզոքություն պահել այս չեզոքություն չի կարող լինել այն ժամանակ, երբ որ սրվել է բոլոր հարաբերությունները, ամբողջ աշխարհը հենց հիմա պատրաստվում է լրջագույն կոնֆլիկտի։ Բոլորը հայտարարում են, որ 27 թվականին, ինչ գիտեմ, օրինակ Գերմանիան ասում է միլիարդավոր, մի քանի 100 միլիարդ եվրոյի չափ գումար է դնում իր բանի մեջ, ռազմական բյուջեի մեջ։ Ճապոնիան, որ երկրորդ համաշխարհից հետո նրան արգելված էր բանակ ունենալ, այլևս թույլ ընտրվել եւ նրան զարգացնում են բան են անում։ Իս բանը Ավստրալիան, Մեծ Բրիտանիան, Ամերիկան եւ Ավստրալիան համատեղ հակաչինական ինչ որ sense բլոկ են սարքում բանը, բոլորը պատրաստում են պատերազմի, բոլորը իրենց տնտեսությունը, իրենց սոցիալական բանը, կարուսվածները, իրենց պետության ռազմական կարուսները, ամեն ինչը պատրաստում են, պատրաստում, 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 մենք հանձնվել ենք։
Դե ոչ կլինի։ Հիմա վերադարձեք այդ միջանցքի թեմային, պարոն Սահակյան, որովհետև այս իրադարձություններից առաջ եթե մի փոքր հետ գնանք, մենք կհիշենք Նիկոլ Փաշինյանի ասուլիսը, Իրանից այդ ֆոնին այո հայտարարությունները, Նիկոլ Փաշինյանն ասաց, որ ցույց տվեք մի տող, որտեղ գրված է ռուսական վերահսկողության մասին, այդ բոլոր գործառույթները իրականացնելու է Հայաստանը։ Նույն միևնույն ժամանակ Իրանից տարբեր մակարդակներով հնչում էին հայտարարություններ։ Հիմա Իրանի հայտարարությունները ինչպես հասկանալ, ինչպես մեկնաբանել։ Ինչ որ ասում է Նիկոլը, դա սուտ է եւ կեղծիկ։ Պետք է հաշվի առնել, որ Նիկոլ Փաշինյանը եւ ԿՊ-ի ներկայիս կառավարությունը դա կոլաբորացիոնիստ կառավարման ռեժիմ է Հայաստանում, այսինքն դրանք մարդիկ են, ովքեր 20 թվականի պարտությունից հետո իրականացնում են մեր ճշնամիների շահերը, շահերի սպասարկումն են իրականացնում Հայաստանում, Հայաստանի Հանրապետությունը հիմա սպասարկում է Թուրքիայի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի շահերը։ Հետևաբար իրանք ինչ ասում են, խոսում են մեր ճշնամիների անունից եւ հանուն իրենց շահերի։ Հիմա ինչ վերաբերում է այդ միջանցքին, կլինի այնպես, ինչպես կորոշեն, ինչ կամ ինչպես կհամոզեն պարսիկներին, հա, որտեվ ռուս պարսկական էս վերջին ինտենսիվ հարաբերությունը ցույց է տալիս, որ նրանք անընդհատ պարսիկներն ասում են, մենք բան ունենք, հա, այնտեղ կարմիր գծեր կան եւ այլն, մենք չենք ուզում այդ սահմանները փոխվեն Հայաստանի հետ կապը կտրել, բան նրանք ասում են, մենք ես ավելի լավ առաջարկ կարող ենք անել, հա, ինչ որ sense անընդհատ առաջարկներ են անում եւ վերջում նախորդ պայմանավորվածությունների մասին էլի շատ, այո, եւ վերջում էլ մի հատ շատ տարօրինակ չէ, բայց sense խորհրդավոր հայտարարություն եղավ, ասեց մենք ընդհանուր պատկերացումներ կամ բաներ ունեցանք հրճակված այդ համաձայնագրերի շուրջ նախորդիվ, թե ինչ որ sense ձևակերպում կներ ներկային, որոնց ես մի քիչ տագնապով եմ լսված դրա շուրջ, այսինքն եթե ես հուսով եմ, որ իրանական կողմին չեն կարողանա համոզել, որովհետև եթե համոզեն, կստացվի այլևս այդ երկու։ Ինչ համոզեն, ռուսական վերահսկողության մասով համոզեն, հա։ Էական չի, ինչ կհամոզեն, բայց նրան առաջարկան են, օրինակ ոնց էր պարսկական իրանական կողմը, երբ որ Արցախը մերն է, իրենք ողջունում են վայ բան ձերնա, հիմա Ադրբեջանը իրենք ողջունում են, որ Ադրբեջանն է, իրենց համար կարևորը ոչ թե հայկական Արցախն է կամ ադրբեջանական Արցախն է, այլ կայունությունը իրենց սահմանների մոտ եւ ի վերջո, հասկանում եք, իրենց համար այդ Հայաստանի հետ սահմանը էականը նրանով, որ այդ թուրքական եւ ադրբեջանական գործոնը այնքան չհզորանա, որ նրանք կապը Իրանի հետ, Հայաստանի հետ, Եվրոպայի հետ, դեպի Եվրոպա, շուտ կապ ունենան այլընտրանքային, որ եթե այդ կապը լինի միայն Թուրքիայի միջոցով կամ հյուսիս գնացող կապը Ադրբեջանի միջոցով լինի դեպի Ռուսաստան, մի օր եթե Թուրքիան ու Ադրբեջանը որոշեն, որ Իրանին պետք է զրկեն այդ կապից, նրանք կարող են անել։ Իրանը իր համար որպես այլընտրանք պահում է հայկական այդ փոքրիկ այդ տարածքը, ընդհանրապես դա է։ Եթե կարողանան լավ իշխոր մի հատ առաջարկ անեն, չգիտեմ ինչի տեսքով կարող է լինել, դա միգուցե միջուկային համաձայնագրի տեսքով կարող է լինել, հա, ասենք միջուկային ինչ-որ տեխնոլոգիատան, որ նա միջուկային ռուբ կարողան արտադրել, բայց ամերիկացիները ասում են, որ արդեն նրանք 5-ը պակաս կոպիտ ասած, այսինքն կախված է թե այդ բանակցությունների արդյունքում ինչ կառաջարկեն Իրանին, Իրանն էլ կորոշի։ Իրանը ում հետ է բանակցում հիմա։ Ռուսաստանի եւ Թուրքիայի հետ, Չինաստանի հետ, ոչ հայերի։ Արևմուտքի հետ բանակցում է այս հարցում։ Հայկական հարցի հետ կապված, ոչ։ Միջանցքի հարցի հետ կապված, արևմուտքը եւս ունի իր պլանը, միջին, միջանցքը իրականում արևմուտքի պլանն է։ Հիմա թե Իրանը արևմուտքի հետ այս մասով բանակցում է։ Ես չգիտեմ նման բանակցությունների ֆորմատի մասին, թե ես խոսում եմ այն մասին, ինչ որ թափանցիկ ասում է եւ հայտարարվում է։ Միգուցե կան ինչ-որ դաշտի համաձայնություններ, կարծիքները տարբեր են, ոմանք ասում են Իրանից հնչող հայտարարությունները Ռուսաստանի դեմ են, մյուսներն էլ ապնդում են, որ արևմուտքի դեմ են։ Հիմա Իրանը դեմ կլինի, եթե Հայաստանի վերահսկողությամբ, բայց արևմտյան ծրագիրը իրականացվի։ Միջին միջանցքին, այդ արևմտյան ծրագրին Իրանը պարզապես դեմ է նրանով, որ այնտեղ այդ վերահսկողությունը կոպիտ ասած այդ միջանցքային տրամաբանությունը չլինի, որպեսզի այնտեղ հայկական զորքեր լինեն, այլ կերպ ասած արևմուտքի ներկայացումը ռազմական չլինի այնտեղ։ Եթե դա կլինի ռուսական զենքի զորքի տեսքով, դա դրան դեմ չի իրանական կողմը, որտեղ այստեղ Հայաստանում կա ռուսական բազա, հայ-իրանական սահմանին, հայ-թուրքական սահմանին ռուսական զորքեր են կանգնած, դա իրեն երբեք չի անհանգստացրել, այս կետարումով ինքը խնդիր չունի։ Իր համար խնդիրը միայն այն է, որ հանկարծ չլինի ՆԱՏՕ-ի կամ չգիտեմ ֆրանսական, շվեդական, չգիտեմ ինչական, հանկարծ չլինեն բան, կամ պետք է լինեն հայկական, կամ պետք է լինեն ռուսական, վերջ, այդ է մեծ հաշվով, այդ է Իրանի պահանջը։ Հիմա որ այդպես լիներ, կանգնած չէին լինի ռուս
սահմանապահները։ Դե արևմուտքում չի ուզում, որ դա ռուս սահմանապահներն են, այս ամբողջ տարածաշրջանում Թուրքիան եւ Ադրբեջանը ինչպես կարողացան արևմուտքին ներկայացնել, որ հայկական տարածաշրջանում ռուսական շահ սպասարկող գործոնը Հայաստանն է եւ Հայաստանի եւ մասնավորապես Արցախն է եւ պետք է ձերբազատը, եթե ուզում ենք տարածաշրջանը ռուսներից ձերբազատվենք, իսկ արևմուտքը նման ծրագիր է, չէ՞, իրականացնում, պետք է հայերին ճնշել։ Լավ, պարոն Սահակյան, եթե Հայաստանի իշխանությունները, դուք պարբերաբար եք այդ մասին նշում, որ իրականում սպասարկում են Ռուսաստանի շահերը, մտադրություն չունեն Ռուսաստանի ազդեցությունը թույլատնելու, նվազեցնելու, առավել ևս Ռուսաստանից պոկվելու, այդ դեպքում ի՞նչն է մղում Բագրատ Գալստանյանին կամ նրան հարող ուժերին կրկին սեզոնից սեզոն ակտիվանալ։ Հիմա Բագրատ Գալստանյանն այսօր ԱԺ-ը էր գնացել, հանդիպել են դիմադիր պատգամավորներին, ինչու են նրանք ակտիվանում, եթե Նիկոլ Փաշինյանը ամբողջությամբ ռուսական գծի մեջ է։ Որտեվ Նիկոլ Փաշինյանը ոչ թե ամբողջությամբ ռուսական գծի մեջ է, ինքը, տեսեք, այս տարածաշրջանը ռուսները տվեցին թուրքերին, երբ 20 թվականի պատերազմից հետո բանում Ակնայում եղավ ռուս-թուրքական համատեղ ռազմական ներկայացվածություն, դա նշանակում է Թուրքիան այլևս ներկայացված էր այս տարածաշրջանում ռազմական իր ազդեցության գոտի, Հայաստանը դարձավ թուրքական ազդեցության գոտի, նաև համատեղ ռուսականին, հա, մի քիչ sense ոնց որ իր մեջ sense, չգիտեմ ոնց են այդ բաժանում անում, որ մասերը նաև, որովհետև հիշում եք բանի ժամանակ քաղաքապետանի, Երևանի համայնքի քաղաքապետանի ընտրությունների ժամանակ Նիկոլը զանգեց Էրդողանին եւ Էրդողանի հետ այդ ինչ-որ խոսակցություն ունեցավ, հետո ասեց, դա Նիկոլը ասեց, շատ կարևոր խոսակցություն է եւ սրանք պետք է ունենան պարբերական բնույթ։ Թուրքական կողմից եւս եղավ արձագանք, նրանք երաշխավորեցին, չէ՞, որ Արցախում խնդիրներ չեն լինի միջև ընտրություններ, ընտրությունները նորմալ կանցկացնենք, հետո ընտրություններից հետո Արցախը հայաթափեցին, կոտորեցին, էթնիկ զտում արեցին, բան sense, էլի։ Իսկ այդ ամեն ինչը պլանավորված, սիրուն, գեղեցիկ եւ հայկական կողմը իր էական եւ նշանակալից դերակատարումը ունի։ Հիմա ինչու է Գալստանյանը եւ ռուսական կողմը դժգո այս ամենից, որովհետև տեսնում եմ, որ Նիկոլը ամբողջությամբ է տրվում թուրքական կողմին, հա, ինքը ասենց այն, որ միջև վերջը մտնում Էրդողանի մտատեղը, այսպես ասած, որովհետև միջավ այդ ինքը Պուտինի մտատեղում էր տեղավորված ամբողջությամբ, հիմա անդեղից հելել է եւ տեղավորվել է Էրդողանի, ընդունել է Էրդողանի բանել, այն որ տիրոջ փոփոխություն են արել, հասկանում եք։ Եվ դա չի խանգարում Ֆրանսիային այդպիսի բարձր մակարդակով գալ Հայաստան, երկկողմ հարաբերություններին վերաբերող հարցեր քննարկել, այդ ամբրափնդման ուղղությամբ քայլեր ձեռնարկել։ Ֆրանսիան իր քաշագային քաշային կատեգորիայով ինքը բարձր է, թե Ռուսաստանից, թե Թուրքիայից։ Եթե Ֆրանսիան բանը որոշում, ինքը անում է ուղղակի։ Հետ էր մնում ինքը գալ Թուրքիային կամ Էրդողանին հարցնել, կլինի, ես գնամ Հայաստան, թե չգնամ։ Այդ հայերը պետքա թույլտվություն հարցնեն, ասենք, նու մեր էլիտաների մակարդակի մտածողության մասին եմ խոսում, էլ իհարկե։ Զանգեն Պուտինին, ասենք, կլինի, մենք Թուրքիայի հետ հարաբերություններ հաստատենք, թե չէ, կամ Վրաստանի հետ ինչպես անենք, թե չէ, դա հայերի, այտենց մեր էլիտաների մտածողությանը, իսկ Ֆրանսիան ուղղակի, եթե ինքը, ես ասեցի, ինչ շահեր ունի, միջին ասեց, ինքը ուզում է իր ուրանը անվտանգ բերի, տանի Ֆրանսիա, եւ ստեղ ինքը ունի, պետք է ունենա ռազմական ներկայացվածություն, որը կարողանա այդ անվտանգությունը ապահովել, որ հանկարծ ադրբեջանցիները, թուրքերը, պարսիկները, ռուսները որոշեն, որ այդ ուրանը չպետք է գնահատնի Ֆրանսիա, Ֆրանսիան կարողանա ստիպել այդ բոլոր կողմերին, այդ թվում նաև ռազմական ճանապարհով, դիվանագիտական, տնտեսական ճանապարհով, որ ստիպի նրանց, որ այդ ուրանը հանգիստ գնա։ Թուրքական ազդեցության գոտում հնարավոր է ռազմական ֆրանսիական ներկայացում։ Իհարկե հնարավոր է։ Թուրքիան եւ Հունաստանը եւ Ֆրանսիան ՆԱՏՕ-ի անդամներ են, բայց Ֆրանսիան բանը զինում է հունական կողմին, Կիպրոսի հետ խնդիրներ ունեն, բան, եւ ճնշումներ է գործադրում Թուրքիայի վրա, դա նորմալ է։ Ֆրանսիան նախաձեռնությամբ էր հանդես եկել Հայաստանի, Հունաստանի, Կիպրոսի, Եգիպտոսի եւ Ֆրանսիայի մասնակցությամբ հակաթուրքական բաներ կոալիցիա պետք է ձևավորվեր, հիշում եք, չէ՞, հայերը շատ արագ էt ամենից դուրս եկան, բան, այտենց Ֆրանսիան շատ ինտենսիվ մասնակցում էt ամենին, որովհետեւ Թուրքիան բանը միջերկրական ծովում շատ սկսել է ինտենսիվ գործունեություն ծավալել, եւ դա Ֆրանսիայի շահերին հակասում է, Ֆրանսիան փորձում է հակազդի դրան, դա նորմալ է։ Համփոփելով պարոն Սահակյան, այսօրվանից մեկնարկել է ստորագրահավաքը Եվրահանրաքվեի թեմայով, ժպտում եք, չեք մասնակցել այդ ստորագրահավաքին։ Դա շատ ծիծաղելի է, որովհետև ես նույն կերպ ծիծաղով հիշում եմ Հայաքվե կար, մի հատ հիշում եք Արցախի փրկության բանի համար։ Տապալվելու է, այսինքն դուք միգուցե չտապալվի, միգուցե լինի, բայց ես նորից եմ ասում, Հայաքվեն եղավ, կատարեցին, բան գնացին, դա Արցախը փրկեց, թե չէ, Արցախը հայկականա, թե չէ,
Երբ մենք պիտի սովորենք հասկանալ, երբ որ կան իրական լուրջ մարտահրավերներ, դա ստորագրությամբ չի լինում, դա ինչ-որ թղթի կտոր չի լինում, հասկանում եք, Հայաստանը պարտվել է Ադրբեջանի եւ միջև այսօր այդ պատերազմը դեռևս շարունակվում է։ Անեշի, որ եթե հենց հիմա մարտական դիրքեր, մարտական տենց պրոցեսներ տեղի չեն ունենում, եթե զինվոր չի մարում, չի նշանակում պատերազմը ավարտվել է։ Հասկանում եք, մենք վազում ենք թղթի հետևից։ Մենք այնքան ենք խոսացել այդ խաղաղության օրակարգից, այնքան ենք կարևորել Ադրբեջանը, դա օգտագործում է որպես գործիք, ասում է, կկնքեմ, չեմ կնքի, կկնքեմ, չեմ կնքի, ասես բանանում ենք խառնում ենք իր այդտեղ վախենում ենք, այն ես ինչ ենք։ Հիմա նույն է այդ բանի հետ կապված, այդ Եվրոկֆի են սարքել, ինչ են սարքել բան։ Նիկոլենք էլ գիտեն, մեր ամբողջ հանրությունը գիտի, սոցիոլոգիական հետազոտությունները անցկացվել են, բոլորը գիտեն, այ այդ 20 թվականի պատերազմից հետո Հայաստանը, հայ ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հիասթափված են Ռուսաստանից, որովհետև նրանք անամոթաբար, լկտիաբար, ստորաբար մեզ դավաճանեցին այն պահին, որտեղ մենք դաշնակիցներ էինք։ Էական չի, ով է կառավարում, Նիկոլնա, պրոռուսականա, ռուսամետա, էսայնա, կապ չունի, թուղթա ստորագրվելա, դա պետությունների միջև է ստորագրվել, Ռուսաստանը պետք է կատարի իր պարտականությունը, նա ստորաբար չի արել։ Եվ ամբողջ աշխարհը տեսել է, որ Ռուսաստանը դավաճանում է իր դաշնակիցին, Ռուսաստանը դավաճան պետություն է։ Հիմա այդ դավաճանության ակտը լինելուց հետո հայ ժողովրդը այլ տիրոջ փնտրտուքի մեջ էր, որտեւ մեր քաղաքական էլիտաները մեզ դա են բանանում, քարոզում, որ պետք է լինի անպայման տեր, մենք պետք է լինենք շնիկը, ով մեզ ասի ֆաս գնակցի դրան, գնանք գծենք, չէ՞, եթե ասի սուս մնա տեղը, նստենք տեղում, եթե պետք լինի ոսկոր գծեն, մենք թռնենք ուրախ բռնենք այդ ոսկորը, ոնց որ հիմա Ֆրանսիան մեզ 26 միլիոն տենց այդ ոսկորը շպրտում է, մենք տենց ուրախ բան ենք անում։ Նույն ձևի Պուտիններ այդ ոսկորը շպրտում, հիշում եք, որ գնացել էր բան, այդ տնտեսական ինչ-որ մի հատ համաժողովը մի տարի առաջ բան են, որը Պուտինը լիկտիաբար ասում էր, հա, ոնց է ձեր տնտեսական թվերը բարձրացել են, թե չէ Նիկոլեն ուրախ ասում էր, դե հա, մի քանի միլիարդով բան ասես մեծացել է բան, այդ դա էլ ոսկորները, որ sense շփրտում են, մենք էսենց ուրախ թռնում բռնում ենք։ Հիմա բոլորը գիտեն, մեր հանրությունը գիտի, մենք հիաստափված ենք, էլի գալիս ենք էս մեր Եվրոկվեին եւ փոխանակ դրան դեպի Եվրոպա գնալու, մեր անվտանգությունը Եվրոպայի հետ կապելու, բայց ոչ թե շնիկի կարգավիճակով, այլ ինքնուրույն սուբյեկտի կարգավիճակով նման քաղաքականություն տանենք, որ ասում են իրական հողի վրա։ Այսինքն, մեր տնտեսությունը էապես կապենք մեր տնտեսական չափանիշները, հա, բանանենք բերենք եվրոպական ստանդարտների բերենք։ Մեր անվտանգության համակարգը բերենք եվրո ստանդարտներին, որտեղ դա բարձրագույն ստանդարտներ են, չէ՞, այնտեղ մարդիկ մարդուպես են, մարդավայել են ապրում, արժանապատիվ մարդուպես են ապրում, հասկանում եք, ոչ թե հենց մեր քաղաքացիների կյանքի որակը նայեք եւ եվրոպացիների կյանքի որակը նայեք։ Մեր դատական համակարգը փոխանակ դարձնենք, հազարատներ թղթեր ունենք ստորագրած Եվրոպայի հետ։ Փոխանակ դրա վրա աշխատեն, այդ ստորագրությամբ այդ տղեկը, այդ որ աշխատում են, այնտեղ նախկին վարչապետ կա, բան նախարարներ կան, բաներ կան, ես վերջերս Facebook-ում տեսա, ամոթել էր այդ մասի խոսելը, բայց ուզում եմ ասեմ, ամոթ ձեզ, ժողովուրդն, չի կարելի այդ թիմում օրտավել են ՀՀ, Հայաստանի Հանրապետությունը սխալ էին գրել, փոքրատառով էին գրել, Եվրոպական միությունը Եվրոպայի միությունն էին գրել, բանը դա անգրագիտություն է։ Այդ կիսատ-պրատ այդ անգրագետ մոտեցմամբ քաղաքականություն տանելը դա նորմալ չի, դա խափեություն է։ Մեր ժողովրդին խափում են, էշի տեղ են դնում, հասկանում եք, կներեք, բայց դա էտ է։ Մեր ունեցած այս անվտանգային, նորից եմ ասում, այս իրական խնդիրները թողած, փոխանակ լուրջ գործերով զբաղվենք, ինչ որ թղթեր ենք վառում, բան ենք, թղթեր ենք ստորագրում, բան ենք, հիմա լավ եղավ այդ 50,000 ստորագրությունը, մենք մտնենք Եվրոպա մի վարկյանում, չէ, պարզ է, չէ, որ սա հանրային դիրքորոշում ենք այլ։ Հանրային դիրքորոշումը կա, ասում եմ, սոցիոլոգիական հետազոտությունները կան, Նիկոլեն գիտեն այդ մասին, հանրության մոտ դեպի այդ Եվրոպայի հետ կապված այդ բաները մեծ, sense առելի մեծ բաներ, սպասելիքներ են ստեղծվել, եւ Ֆրանսիայի ակտիվությունը նույնպես դրա վրա է հիմնված, իրենք էլ գիտեն, չէ՞, որ ստեղ բանը բա դրա համար են գալիս, որտեղ հանրությունը պահանջում է, ի վերջո լուծում է ուզում էս ամենին, չէ՞, անվտանգություն է ուզում, նորմալ մարդուպես ապրել է ուզում, ոնց է նույնը Ֆրանս բանում, չէ՞, մեր հարևան Վրաստանում, ժողովուրդը հելը իրեն կոտորում, ասում ախպեր, չենք ուզում Ռուսաստան գնալ, ռուսական այդ մեր համար ընդունելի չի, ուզում ենք մարդուպես ապրել, մարդավայել ապրել, արժանապատիվ ապրել, բայց ժողովուրդը Իվանաշվիլիի գլխավորության բան անում, դեպի Ռուսաստան քայլեր են անում, եւ այնտեղ Սախարովն ասում, օ այո, ես ողջունում եմ, բան չէ, ասենք սենց է, նույնը, հիշում եք 13 թվականին Սերժ Վոնտ, ասես մի վարկյանում մենք Եվրոասոցիացիա ենք գնում, մեկ էլ հոպ մտանք դեպի ԵԱՏՄ այս թաղծոբ տիրույթը, այսպես նույն ձևի Նիկոլը բոլորին խափելու է, որտեղ նա ստախոս է։